Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ Գևորգ Հարապետյանին։ Բարև ձեզ, պարոն Հարապետյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն այս հարթակի համար։ Մենք այսօր խոսելու ենք անձնական տվյալների պաշտպանության վիճակից Հայաստանում։ Պարոն Հարապետյանին կխնդրենք 2020 թվականի ամփոփում ներկայացնի, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալություն։ Առհասարակ անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքով ամեն տարի գործակալությունը հրապարակում է հանրային հաշվետվություն, որի հիմնական իմաստը նախորդ տարվա ընթացքում իրականացված աշխատանքները եւ նաեւ ըստ օրենքի անձնական տվյալների պաշտպանության ընդհանուր վիճակը ներկայացնելն է։ Դրա արդյունքում նաեւ հնարավորություն է լինում անել եզրակացություններ ու հետեւություններ, արկախնդիրներ արձանագրել ու գտնել բնականաբար լուծումներ անձնական տվյալների պաշտպանության մակարդակն ավելի բարձրացնելու համար Հայաստանում։ Եվ երևի հենց այս առիթը, որ այսօր ձեզ մոտ եմ, եւ պետք է նախ նշել, որ 2020 թվականը իր մարտահրավերներով, կորոնավիրուսային հիվանդությամբ եւ Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության նկատմամբ սանձազարծված պատերազմական գործողությունների հետևանքով իր որոշակյորեն առանձնահատկություններ են նախատեսել նաեւ անձնական տվյալների պաշտպանության համար, մասնավորապես անձնական տվյալների պաշտպանությունը ու անձնական տվյալների հետ կապված գործողությունները հնարավոր է երկու միջամտություն իրականացնեն։ Մեկը, երբ որ հենց անձնական տվյալների օգտագործման անօրինական օգտագործման նպատակը մարդն է ու մարդու անձնական կյանքն է, երբ որ մեկի լուսանկարի հրապարակմամբ կամ տվյալների հրապարակմամբ նկատակ ունեն հենց այդ մարդու անձնական կյանքին միջամտել, եւ երկրորդ դրվագը, երբ որ անձնական տվյալների օգտագործմամբ այլ ոչ իրավաչափ գործողություններ են փորձում անել, օրինակ ինքնության գողության դեպքեր, երբ տվյալները գողանալու միջոցով փորձում են մարդկանցից դրամ հափշտակել, երբ տվյալները գողանալու միջոցով փորձում են ապատեղեկատվություն տարածել կամ կեղծ տեղեկություններ տարածել կամ չարաշահել այլոց վստահությունը նույն fake hedge-երի միջոցով կամ այսինքն կեղծելով մարդու ինքնությունը եւ նրա անունից հանդես գալով, եւ նախորդ տարվա ընթացքում համեմատաբար այս բալանսը երկու հնարավոր միջամտությունների միջև փոքրինչ փոխվել է, որովհետեւ մարդիկ շատ ավելի քիչ են դիմումներով իրենց անձնական տվյալների պաշտպանությանը ձեռնամուխ եղել եւ փոխարենը ավելացել է լայն հասարակությանը ուղված աշխատանքները, կապված խորհրդատվության տրամադրման, իրազեկման ու անձնական տվյալների հատկապես առցանց պաշտպանությունն ապահովելու կապված առցանց պաշտպանությունն ապահովելու հետ։ Մի առանձնահատկություն ես իմաստով, անցած տարի գործակալություն ունեցել է 80 վարույթ, նախորդ տարիների ընթացքում գրեթե ամեն տարի վարույթները կամ կրկնապատկում էին կամ առնվազն էականորեն ավելանում էին։ Այս տարի նախորդ տարի իրականում 2019 թվականի համեմատությամբ վարույթների թիվը գրեթե չի փոխվել, նույնն է մնացել, 83 վարույթ 19-ին էր եղել, 2020-ին 80 վարույթ է հարուցվել, ընդ որում վարույթներից 69-ը վերաբերել են ոչ թե կոնկրետ անձնական տվյալների պաշտպանությանը, այսինքն դիմումի հիման վրա ոչ թե մարդ ակնկալել է կոնկրետ իր տվյալների պաշտպանություն, այլ վերաբերել են ընդհանուր պետական մարմինների, տեղական ինքնակառավարման մարմինների իրավաբանական անձանց կողմից անձնական տվյալների մշակման իրավաչափության ստուգմանը, եւ դիմել են ասել, արդյոք համապատասխանում է անձնական տվյալների պաշտպանությանը այս կամ այն մշակումը, թե ոչ։ Ես հիմա ընթացքում մշակում բառը կասեմ անընդհատ, դա ցանկացած գործողություն է, որը որ կատարվում է տվյալների հետ։ Սա նույնպես ցույց է տալիս, որ այս բալանսը փոքրինչ փոխվել է եւ ընդհանուր անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ խորհրդատվական բնույթի գործառույթները շատ ավելի գերակշիռ են դարձել։ 2020 թվականին նաև գործակալությունը 301 խորհրդատվություն է տրամադրել, որոնք վերաբերել են շատ տարբեր թեմաների, գերակշռել են նաև համացանցում անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ խորհրդատվությունները, դա վերաբերել է եւ ինքնության գողությանը, եւ քաղաքացիների նկարների գողությանը, եւ նրանց անունով կեղծ էջերի բացմանը, դրանց
կեղծեջերի հեռացնելուն, տարբեր հավելվածների օգտագործմանը, մասնավորապես ինչ որ մասով առնչվել է նաև կիբեր անվտանգության ու համացանցային հիգիենային, նաև առանձին դեր է եղել պատերազմական իրավիճակում անձնական տվյալների մշակման առանձնահատկությունների հետ կապված, սա նույնպես վերաբերել է ադրբեջանցի հակերների հնարավոր կամ իրական հարցակումներից պաշտպանելու միջոցներին, մասնավորապես տարբեր հարթակներում երկփուլանի վավերացման ֆունկցիայի կիրառման կարևորությանը, վերաբերել է ֆիշինգի ձեռք մնալուն, երբ որևէ խայծի միջոցով հակերները փորձում են մարդուց կորզել իր տվյալները, իսկ հետո դրանք օգտագործել այլ ոչ իրավաչափ նպատակներով։ Սա էլ է խորհրդատվությունների հիմնական թեմաները, նաև իր այս նույն լիազորության շրջանակներում խորհրդատվություններ տրամադրելու հանրության իրազեկելու շրջանակներում գործակալությունը նաև ակտիվորեն օգտագործել է առցանց հարթակները, մասնավորապես 132 տարբեր տիպի նյութեր են հրապարակվել առցանց կայքերում, սովորաբար գործակալությունն օգտագործում էր Facebook-յան էջը որպես առավել ճկուն եւ լայն զանգվածներին հասանելի գործիք, նաեւ գործարկվել են գործակալության Telegram-ի եւ Instagram-ի էջերը, որտեղ համապատասխան խորհրդատվություն է տրամադրվել այդ հարթակները օգտագործողներին, ինչպես նաեւ հրապարակված այդ խորհրդատվություններից 37-ը վերաբերել են պատերազմական իրավիճակում անձնական տվյալների պաշտպանությանը եւ դրանց հասանելիությունը ունեցել post-reach-ը 1 միլիոնից ավել մարդու է հասանելի եղել, իսկ զուտ խորհրդատվությունների ներգրաված անձանց թիվը գերազանցել է 500,000-ը, եւ այստեղ նաեւ կարեւոր է երկու շատ կարեւոր իրականում գործառույթի մասին վերջում պետք է նշեմ, դրանցից մեկը օրենսդրական դաշտի հարմոնիզացիան է, 20 թվականի ընթացքում գործակալությունը 75 տարբեր կարծիքներ է ներկայացրել տարբեր իրավական ակտերի վերաբերյալ կամ միջազգային պայմանագրերի վերաբերյալ, որոնք այս կամ այն կերպ վերաբերել են անձնական տվյալների մշակմանը կամ նախատեսել են այդպիսի անձնական տվյալների մշակում։ Սա կարևոր է, որովհետև այսպիսով անձնական տվյալների այս օրենսդրական դաշտը հարմոնիզացվում է և համապատասխանեցվում է անձնական տվյալների պաշտպանության սկզբունքներին։ Եվ ևս մի կարևոր բան, որը մի փոքր նախաբան ունի, առհասարակ 2020 թվականի ընթացքում անձնական տվյալների նկատմամբ միջամտությունները, եթե նայում ենք, իսկ որպես կանոն դրանք կարող են արտահայտվել օրինակ արտահոսքերի կամ տվյալների բազաների միջամտության ձևով, հակերային հարձակումների ձևով, ապա պետք է արձանագրել, որ գերակշիռ դեպքերում գրեթե միշտ ոչ թե հակերներին հաջողվում է կոտրել հենց տեղեկատվական համակարգը, հարթակը կամ սերվերը, այլ սերվերը հաջողված կիբեր հարձակման այդպես էլ չի ենթարկվում և լավ պաշտպանվում է, իսկ միջամտությունը հնարավոր է լինում իրականացնել մարդուն օգտատիրոջը կոտրելու միջոցով որևէ եղանակով, շատ ավելի լայն հասարակության համար ավելի պարզ օրինակով ասեմ, սովորաբար երբ որ օրինակ Facebook-ում որևէ մեկի օգտահաշիվը գաղտնաբառը կարողանում են կորզել, հափշտակել եւ edge-ը ձեռքից վերցնել, կոտրել հակերային հարցակմամբ, ապա դա չի նշանակում, որ կոտրել են հենց Facebook-ը, Facebook-ի սերվերները եւ Zuckerberg-ին, դա նշանակում է, որ կոտրել են օգտատիրոջը որևէ միջոցով, հիմնականում phishing-ի միջոցով, երբ կեղծ նամակներ, կեղծ էլեկտրոնային հաղորդագրություններ, կեղծ հայտարարություններ կամ ինչ-որ շահումների հայտարարությունների պատրվակով մարդկանցից տվյալներ են կորզում և մարդիկ էլ տրամադրում են իրենց օրինակ գաղտնաբառը կամ մուտքանունը, և այդպիսով անկախ նրանից գաղտնաբառն ու մուտքանունը ինչքան լավ են պաշտպանված կամ ինչքան բարդ են դրված, միևնույնը մարդինքն է դա վստահում հակերներին, չարագործներին, և այդպիսով զրկվում է հարթակին հնարավորությունից։ Միաժամանակ, եթե այդ հարթակում նաև ունի անձնական տվյալներ, անձնական տվյալների ցանկեր, ապա հակերները հնարավորություն են ստանում նաև այդ ցանկերին տիրանալ։ Էլի շատ, եթե դեմ չեք, մի փոքր պարզացնեմ, եթե ես իմ էլեկտրոնային փոստի միջոցով տարբեր տվյալներ եմ փոխանակում աշխատանքային կարգով կամ հեռավար աշխատանքով պայմանավորված, օրինակ միգուցե իմ էլեկտրոնային փոստով տարբեր անձնական տվյալների ցանկեր փոխանակեմ, տվյալներ փոխանակեմ, անձնագրային տվյալներ փոխանակեմ եւ այլն եւ այլն, եւ հետո ինչ որ մի պայ ֆիշինգի ենթարկվեմ եւ կորցնեմ իմ էլեկտրոնային փոստի նկատմամբ հասանելիությունը ու այդ դա տրամադրեմ հակերներին, ապա նրանք ինքնաբերաբար
կստանան նաև այն ամբողջ ծավալը անձնական տվյալների ու տեղեկության, որը առկա էր նաև իմ էլեկտրոնային փոստում, ուղղակի կմտնեն, հերթով կնայեն ու կտեսնեն, որ այնտեղ կան անձնագրային տվյալներ եւ այլն եւ այլն։ Այդ մասին մենք նաև առիթ ունեցել ենք ձեզ մոտ խոսել ֆիշինգի վերաբերյալ ուղեցույցի հրապարակման կապակցությամբ։ Եվ սա ինչ էր ցույց տալի, այս ուսումնասիրությունը ցույց էր տալի, որ որպես կանոն կոտրում են մարդկանց եւ հետեւաբար այստեղ կա խնդիր հանրության ընդհանրապես անձնական տվյալների եւ սուբյեկտների եւ անձնական տվյալների մշակողների իրազեկման եւ գիտելիքների բարձրացման խնդիր կա, որտեղ դա է հիմնական պրոբլեմը, այսինքն խնդիրը ոչ այնքան եւ ոչ թե տեխնիկական միջոցառումներն են անձնական տվյալների բազաների պաշտպանության, այլ մարդկային գործոնը մեծ հաշվով եւ կազմակերպչական միջոցառումների անվտանգության։ Այս կապակցությամբ պետք է ասել, որ 2020 թվականի ընթացքում գործակալությունն արդեն 27 ուսուցում իրականացրել է, որից 26-ը 1650-ից ավել անձանց համար, դրանց մեջ մտնում են եւ պետական պաշտոնյաներ, օրինակ 600 քրեակատարողական ծառայողների համար են իրականացվել ուսուցումներ, մի քանի 100 սոցիալական աշխատողների համար է իրականացվել ուսուցումներ նոր հիմնադրամի նախաձեռնությամբ, եղել են ուսուցումներ 400-ից ավելի բուժ աշխատողների համար, առցանց ուսուցում է եղել, որոնցով որ նրանց համար անձնական տվյալների եւ պացիենտի անձնական տվյալների պաշտպանության առանձնահատկությունների մասին ենք խոսել, մոտ 50 պետական տարբեր այլ աշխատակիցներ, 44 լրագրողի համար, ուսանողների համար, կրթական հաստատության տարբեր աշխատակիցների համար եւ եւս մեկ ուսուցում եղել է արդեն 70,000 հետեւորդ ունեցող Facebook-յան խմբում, այդ խմբի ադմինների նախաձեռնությամբ, որի նպատակն էր նաև Facebook-յան օգտատերերին, քանի որ նման խմբերում շատ են լինում հենց այդպիսի ֆիշինգի դրվագները, նման խմբերը թիրախավորվում են հաքերների կողմից, այդ ժամանակ նաև այդ ադմինների նախաձեռնությամբ խմբի անդամների գիտելիքների բարձրացման նպատակով առցանց վիդեո ուսուցում եղավ նրանց համար, որը նաև միշտ հասանելի է լինում այդուհետ նրանց համար, եւ սա շատ կարեւոր է ու այս կարծում եմ ամենաշատը գործակալությունը 2021 թվականի ընթացքում շեշտադրելու է հենց ուսուցումները, որովհետև դա մարդու անձնական տվյալների պաշտպանությունը գոյություն ունի մարդու կյանքի ցանկացած այս մեծ հաշվով ոլորտում, ամեն մարդ ներկայացված է նաև վիրտուալ հարթակում եւ ցանկացած անձնական տվյալի հենց մարդու կողմից օգտագործման դեպքում նաեւ առաջնային պաշտպանողը մարդն է ու շատ ճիշտ կլինի, եթե մարդիկ իմանան եւ անձնական տվյալների պաշտպանության կարեւորության մասին եւ տվյալների զգայունության մասին, ինչպես նաեւ տեխնիկական այլ հմտություններ դրանք պաշտպանելու մասին։ Եվ այս կապակցությամբ նաեւ գործակալությունը այդ նույն լիազորության շրջանակներում հրապարակել է ուղեցույցեր 2020 թվականի ընթացքում, առնվազն ուղեցույցներ նրա մասին, թե ինչպես չդառնալ ֆիշինգի զո, երկու վիդեո ուղեցույց Android համակարգում տարբեր սերտիֆիկատների հեռացման վերաբերյալ, get contact հավելվածի բազաներից հեռախոս համարները հեռացնելու վերաբերյալ, ինչպես նաև ուղեցույցներ եղել մի քանիսը, երկու լանի վավերացմամբ սոցիալական ցանցերի էջերն ու էլփոստի հասցեները անվտանգ դարձնելու մասին, սրանք քայլական ուղեցույցներ են, երբ քայլ առ քայլ նկարագրվում է, թե որ հարթակում ինչպես է իրականացվում այդ երկու լանի վավերացման պաշտպանությունը, դա վերաբերել է եւ Google-ի, Gmail-ին, եւ Facebook-ում, եւ Yahoo-ում, Yandex-ում, Instagram-ում, Twitter-ում, Telegram-ում, այլ հարթակներում, այլ մի քանի 6-7-8 ուղեցույց են եղել դրա վերաբերյալ։ Եվ սա էլ վերաբերում է դրան, պետք է Հավանաբար ես մեկ էլ նշեմ այն մասին, որ եւս մի կարեւոր հանգամանք կա, այսօր մարդիկ համատարած կարող են օգտագործել նաեւ զգայուն կամ կենսաչափական անձնական տվյալներ, դրա համար անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը որպես երաշխիք նախատեսել է, որ այն մարդիկ, ովքեր կենսաչափական կամ հատուկ կատեգորիայի տվյալներ են մշակում, պետք է գործակալությանը ծանոցում ուղարկեն, նախորդ տարվա ընթացքում գործակալությունը 43 ծանոցում է նմանատիպ ստացել եւ շարունակում է նաեւ, թե դա
թեև դա ռեակտիվ պարտականություն է, այսինքն մարդիկ իրենք պետք է այդ տեղեկությունները տրամադրեն, բայց գործակալությունն ինքը պրոակտիվորեն սեփական նախաձեռնությամբ, երբեմն գրություններով դիմում է տարբեր խմբերի կամ ստարիթի տարբեր տվյալներ մշակողների, երբ կարծում է, որ նրանց մոտ մշակում են հատուկ կատեգորիա անձնական տվյալներ, ինչի մասին է խոսքը, շատերը հիմա նաև տնտեսվարողներ կարող են աշխատանքային իրավարաբերություններում իրենց աշխատանքը հեշտացնելու համար, աշխատակիցների մուտք ու ելքը վերահսկելու համար, օգտագործեն օրինակ տեսահսկման համակարգեր, օգտագործեն երբեմն մատնահետքերը մուտքն ու ելքը հսկելու եւ աշխատաժամանակը հաշվարկելու համար, մարդու պատկերը, մարդու մատնահետքերը կենսաչափական տվյալներ են, նման տվյալներ մշակելուց առաջ պարտադիր է գործակալությանը ներկայացնել ծանոթացում անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքին համապատասխան։ Եթե չեն ներկայացնում, առհասարակ անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքով նախատեսված տարբեր տիպի խախտումների համար վարչական պատասխանատվությունը նախատեսված 50-ից 500 000 դրամի չափով, բայց նույն վարչական խախտումների վերաբերյալ օրենքի գիրքը հնարավորություն է նախատեսում, եթե գործակալության տված ժամանակահատվածում կամ ստուգման ընթացքում խախտումը վերացվում է, ապա որևէ պատասխանատվություն վրա չի հասնում, մարդիկ կարող են նաև օրենքը նախատեսել, ովքեր մինչ այս են, մինչ օրենքի ընդունում են արդեն իսկ այդ տվյալները մշակել, նրանք միևնույն է կարկանդված չեն ծանոթացում ներկայացնելու հնարավորությունից, այսինքն կարող են հանգիստ դիմել նաև խորհրդատվության համար, եթե չեն պատկերացնում ինչպես պետք է ծանոթացումը ներկայացնել, եւ նաեւ դրանով իրենք ոչ միայն կկատարեն ֆորմալ իմաստով օրենքով սահմանված իրենց պարտականության, այլ նաև կկարողանան պատշաճ խորհրդատվություն ստանալ եւ իրենց ստուգել անձնական տվյալների պաշտպանության իրավաչափության անվտանգության ապահովման ոլորտում։ Սա գլոբալ այն գործերն են եւ այն անելիքներն են, որոնք որ կան անձնական տվյալների պաշտպանության ոլորտում, ընդհանուր վիճակն է, որը որ կա անձնական տվյալների պաշտպանության ոլորտում, գործակալության հաշվետվությունը նաեւ հրապարակում արտադրության նախարարության կայքում գործակալության առանձին բաժնում, եւ կան այնտեղ նաեւ նախորդ տարիների հաշվետվությունները, այս հաշվետվությունը նույնպես հրապարակվելու է, եւ կարող են նաեւ այն ամեն ինչ ես ասացի համեմատության համար դիտարկել եւ նաեւ հաշվետվության մեջ կունենանք նաեւ համեմատական կարծում ավերսակներ, որպեսի վիզուալ պարզ լինի, թե այս առանձնահատկությունները, այս տարբերությունները ինչի մասին ես խոսում եմ, ինչպես են արտահայտվում տարեց տարի։ Շատ լավ, շնորհակալ եմ, եկեք հարցերով շարունակենք։ Դուք նշեցիք 80 վարույթ 2020 թվականին, չէ՞։ Կասեք հիմնական ինչ հիմքերով են այս վարույթները հարուցվել, եւ կան արդեն ավարտին հասցված գործեր, որ գիտեմ պատասխանատվությունը ենթարկվել, տուգանվել են եւ այլն։ Միանգամից սկսեմ վերջից, դեռևս գործակալության գործունեության այս վերջին մի քանի տարիների ընդհանրապես գործակալության գործունեության ամբողջ ընթացքում ոչ մի անգամ որևէ անձնական տվյալներ մշակող վարչական պատասխանատվության չի ենթարկվել, որում չի ենթարկվել, որտեղ դրա անհրաժեշտությունը չի եղել, գործակալությունը կայացնում է որոշում նախ իրավունքի վերականգնման մասին, օրինակ պահանջում է դադարեցնել մշակումը, պահանջում է ոչնչացնել տվյալները, թույլ չի տալիս տվյալները մշակել կամ թույլ է տալիս մշակել այս կամ այն պայմանով կամ նախապայմանով, եւ գործակալության որոշումները բոլոր դեպքերում ըստ էության ընդունվել են եւ որևէ դեպքում չի եղել առարկություն կամ ի խախտում գործակալության պահանջի չի եղել տվյալների մշակման շարունակություն։ Դրա համար ուղղակի անհրաժեշտություն չի եղել պատասխանատվության ենթարկել։ Ես ինչպես նշեցի, մեծ մասը վարույթների 69 վարույթ 80-ից դա 80%-ից ավելին է անում, վերաբերել է ոչ թե կոնկրետ անձնական տվյալների մշակման, այլ կոնկրետ անձանց անձնական տվյալների մշակմանը, այլ վերաբերել է հիմնականում ընդհանուր բնույթի տվյալ մարմնի կամ կազմակերպության կողմից անձնական տվյալների մշակման իրավաչափության։ Երբ դիմում են, ասում են, մենք նախատեսում ենք այսպիսի տվյալներ մշակել, այսինչ հիմքերով, այսինչ ձևով, արդյոք դա իրավաչափ կլինի։ Եվ վերջնական նման վարույթները առանձնահատկություն ունեն, երբ ասում ես, այո, կարելի է մշակել, կամ ասում ես, ոչ, չի կարելի մշակել, կամ այո, այսինչ պայմանով, բոլոր դեպքում էլ համարվում է, որ այդ վարույթում կայացրել ես բավարարող ակտ, որովհետև պահանջը այնպես ինչի, որ խնդրում եմ արգելել տվյալների մշակումը եւ այլն, խնդրում են պարզել։ Այսինքն եթե ձեզ դիմում են, դուք պետքա վարույթ
հարցը։ Այո, եթե պետք է իրավաչափության վերաբերյալ հարցի պատասխանել, ապա այո, միանշանակալի հարցին պատասխանելը ենթադրում է վարույթ։ Այո, այո, այդ հարցին պատասխանելը, այո, ոչ խորհրդատվության հարցերին, օրինակ, որոնք են անձնական տվյալները, ասենք մենք ունեցել ենք 301 խորհրդատվություն, երբ մարդիկ դիմել են, ասել են համաձայնություն պետք է օրինակի համար ստանան, ինչ միջոցներով կարող եմ ստանալ, որն են այն պատշաճ ընդհացակարգը համաձայնություն ստանալու, կամ օրինակի համար ես ունեմ այսպիսի տվյալներ, արդյոք այսպես կամ այնպես պիտի անվտանգություն ապովեմ, արդյոք եթե այսքան բան արել եմ, դա բավարար է թե ոչ, դա ենթադրում է խորհրդատվություն, ոչ վարույթ։ Չէ, վարույթը օրինակ որ ասում եք վարույթ, ենթադրվում է, որ տնտեսվարողը ինչ-որ մի, չգիտեմ, խախտում է կատարել կամ պատշաճ կարգով չի կատարել, և դուք վարույթ եք հարցրել, որպեսզի միջամտեք։ Սա անձնական տվյալների, տեսեք, մենք օգտվում ենք վարչարության ինքնիշխան վարչական վարույթի մասին օրենքից, որպես գործիքակազմ վարույթ այդ իմաստով ենք իրականացնում, բայց անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը չի սահմանափակում գործակալությանը միայն խախտումների դեպքում արգելելու, դադարեցում պահանջելու կամ տվյալների ոչնչացում պահանջելու լիազորություններով։ Այն օրենքը թույլ է տալիս 24-րդ հոդվածն է գործակալության լիազորությունները, որպեսզի լիազոր մարմինը նաև որոշում կայացնի առհասարակ իրավաչափության վերաբերյալ։ Եվ հետևաբար, երբ որ մեզ հարց են տալիս իրավաչափության վերաբերյալ, օրինակ ասում են, այս կոնկրետ անձնական տվյալների մշակման դեպքում խախտում կհամարվի թե չէ, մեծ օրինակով կասեք, բարձ կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Հայ հարկ է, նախորդ տարիների ընթացքում էլ կար, երբ որ կազմակերպությունը դիմել էր, եւ այն ժամանակ Երևանի քաղաքապետարանի դեպքում ինֆորմացիայական կենտրոնն էր դիմել, այդ որոշումն էլ հրապարակված է, դրա համար շատ ավելի հանգիստ եմ դրա մասին խոսում, որտեղ գործակալությունը պարտականությունն իրեն վստահված անձնական տվյալները գաղտնի պահելու, և հարցրել էր, արդյոք եթե ինձ տրամադրվեմ քաղաքապետանի կողմից պարգևաճար ստացած աշխատանքիցների տվյալները, կհամարվի անձնական տվյալների պաշտպանության իրավունքի խախտում, կխախտվի անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը, թե ոչ։ Այս հարցին պատասխանել գործակալությունը չէր կարող խորհրդատվության շրջանակներում, որովհետև չէր կարող լսել կողմերին, չէր կարող խորհրդատվության շրջանակներում վերանել ամբողջ օրենսդրությունը, բոլոր իրավական հիմքերը, ստուգել անձնական տվյալների մշակման բոլոր սկզբունքները և որոշում կայացնել իրավաչափության վերաբերյալ։ Դրա համար պետք էր վարույթի ընդհացակարգ։ Մեծ հաշվով դա քննություն է, քննությունը իրավաչափության վերաբերյալ։ Իրավաչափությունը քննվում է բացառապես վարույթների ընթացքում, գործակալությունը չի կարող ուղղակի ասել, սա օրինական էր, սա անօրինական, առանց պատշաճ քննություն իրականացնել։ Իսկ այդ դեպքում կարող եք ներկայացնել ինչ-որ օրինակ, որ հենց կոնկրետ տնտեսվարողը կամ այլ կազմակերպություն խախտում է իրականացրել, եւ դուք միջամտել եք։ Ոչ թե հարցրել են օրինաչափ, հետո օրինաչափ, այլ հենց կոնկրետ խախտում եք տեսել։ Չէ, անձի վերաբերյալ դիմումի հիման վրա ներկայացված բողոքներով մանրամասներ չեմ կարողանա ասել։ Մանրամասներ մի ասեք, ասենք օրինակ, չգիտեմ, ՏՏ ոլորտից մի ընկերություն այսպիսի բաներ արել, ընկերության անունը մի նշեք, մի օրինակ, որ կենսական պատկերացնենք, թե ինչ։ Այո, այդպիսի դեպք եղել է, երբ օրինակի համար մի արցանց գովազդ իրականացնող տվյալներ մշակող օգտագործել էր մարդկանց նկարները, մասնավորապես Facebook-յան, եւ այդ մարդիկ, երբ որ տեսել են, որ իրենց նկարներն է օգտագործված, առանց իրենց համաձայնության դիմել էին, ասել էին, մենք համաձայն չենք եղել, որպեսզի մեր տվյալները օգտագործվեն։ Վարույթի ընթացքում նկարները բնականաբար հեռացվեցին։ Նկարները ինչ դաշտում էին օգտագործում։ Դա էական չէ, դա օգտագործվում են գովազդի համար, մարդկանց կողմից այդ պրոդուկտի մասին իրենց կարծիքն էին իբր թե ներկայացնում այդ մարդիկ, ուղղակի օգտագործված էին իրենց նկարները։ Սա պարտադիր չի մարդուն վատ լույսի ներքո ներկայացնի տվյալի օգտագործում, մարդ ուղղակի կարող է առարկել, ասել իմ նկարը առանց ինձ հարցնելու օգտագործել են, հրապարակել են, և սա անձնական տվյալների պաշտպանության ոլորտը իրականում։ Բայց 2020-ին ինչ-որ պես… Դա 2020-ին գործ էր։ 20-ին, 2020 թվականին, որև է այսպես, չասեմ աղմկա հարուց, բայց ձեզ համար այսպես կարևոր, չգիտեմ, առանձնացող, ինչ-որ գործ կա ձեր ունեցած։ 2020 թվականի ընթացքում այնպիսի գործ, որը որ էական կլիներ անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքի կամ անձնական տվյալների պաշտպանության իրավունքի մեկնաբանության առումով կամ նախադեպային նշանակություն կունենար կամ խորհրդատվական ներուժ կունենար էական, ոչ, այդպիսի գործ չի եղել։
Շատ լավ։ 2020 թվականը դուք նշեցիք, որ առանձնացավ։ Ես ներություն եմ խնդրում, շատ լավ հարց տվեցիք իրականում, ու որպես օրինակ կասեմ, այն ինչի ես հենց նոր այցի այդ նախարարությամբ, դա նույնությամբ կա նաև մեր 2020 թվականի հաշվետվության մեջ, որ այդպիսի գործ չի եղել, համեմատության համար, եթե բացեն 2019 թվականի նույն վարույթների բաժինը, դեռ առնվազն կան մի քանի դրվագներ, որոնք վերաբերել են այդպիսի անձնական տվյալների պաշտպանության իմաստով էական մեկնաբանություն ենթադրող գործերի, օրինակ մոռացված լինելու իրավունքի վերաբերյալ գործի, զանգվածային լրատվամիջոցներով տվյալների մշակման վերաբերյալ գործի եւ այլն։ Համեմատության դեպքում, այո, դա կտեսնեն, որ ինչ չի եղել։ Դուք նշեցիք, որ 2020 թվականը առանձնացավ ոչ այնքան անձերի անհատին ուղված խնդիրներով անձնական տվյալների պաշտպանության ոլորտում, այլ հենց հանրությանը ուղված, հա, դա պատճառը թե համավարակներ, թե պատերազմներ։ Մի քանի այսպես նշանակալի էական դրվագներ կառանձնացնեք, օրինակ, չգիտեմ, նույնը կորոնավիրուսով հիվանդ անձանց տվյալների հրապարակումը, որ ականատես եղանք, նույն գերիների տվյալների շրջանառությունը, չգիտեմ, որ որտեղ է սահմանը ավարտվում, որտեղ է շարունակվում, ինչ երկու հարցին պատասխանը, օրինակ 2020 թվականի ընթացքում մի քանի դրվագով ադրբեջանական հակերները տարածեցին տեղեկություն կորոնավիրուսից մահացած կամ կորոնավիրուս ունեցած եւ այլ պատճառներով մահացած անձանց ցուցակ հրապարակվեց մի դեպքում, մեկ այլ դեպքում կոնտակտավորների տվյալ հրապարակվեց եւ այս դրվագների հետ կապված եւ հրապարակվեց որպես հակերային հաջողված հարձակում էլեկտրոնային առողջապահական համակարգի վրա։ Ես ասացի, որ ստուգումները, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ սերվերները, համակարգերը հաջողված կիբերհարձակման չեն ենթարկվել, ես դրանց հենց այդ օրինակների վրա եմ հիմնվում, օրինակ այս դեպքերում էլ պարզվեց, որ էլեկտրոնային առողջապահական համակարգը բավարար պաշտպանության մակարդակ ապահովում է եւ ապահովել է, եւ տվյալները արտահոսել են ոչ թե հաջողված կիբերհարձակման արդյունքում համակարգի վրա, այլ որևէ օգտատիրոջ միջոցով, ֆիշինգի միջոցով միգուցե այդ տվյալներին հասանելիություն ստանալու միջոցով։ Ինչպես ես նկարագրեցի օրինակ էլեկտրոնային փոստի դեպքում, նույն մեխանիզմը գործել է այս դեպքում, դա այդպես է եղել։ Եղել են նաև մի շարք այլ արտահոսքերի մասին հայտարարություններ տարբեր բազաներից, եւ մեր ուսումնասիրությունը ցույց է տվել, որ նախ դա պարտադիր չի որ եղածած եղել լիներ 2020 թվականի ընթացքում, ավելին մեծամասամբ դա նախկինում որևէ ձևով ձեռքբերված տվյալներ էին, որոնք ներկայացնում էին որպես նոր կիբերհարձակում, եւ երկրորդ հաջողված կիբերհարձակման փորձել էլի համակարգերի վրա որպես կանոն չեն եղել։ Դրանք էլի եղել են ինչ-որ մի տարբերակով որևէ օգտատիրոջից կամ որևէ օգտատիրոջ, որը ֆիշինգի է ենթարկվել, միգուցե ինքն էլ չգիտի, որ իր էլեկտրոնային փոստի հասցեն կոտրել են, դրա միջոցով կարողանան ստանալ տվյալները։ Խնդիրները օրինակ տեսեք, դե խնդիրը հենց այն է, որ համակարգերը միշտ չէ, որ լավ են պաշտպանված լինում, միշտ չէ, որ մարդիկ կարողանում են նույնականացնել ֆիշինգը իրական հայտարարությունից, միշտ չէ, որ մարդիկ, երբ ստանում են որևէ հայտնի անունով հաղորդագրություն, որ ձեր անվան առաջի տառով գումար կփոխանցեմ նշեք, կամ ձեր ծննդյան ամիսը նշեք եւ ձեզ գումար կփոխանցեն, միշտ չէ, որ մարդիկ հասկանում են, որ դա ընդհանուր խաբեությունն է եւ նպատակ ունի կորզել իրենց տվյալները, երբ ստանում են հաղորդագրություն Facebook-ից, դա էլ է։ Ինչ ասում եմ, սա 2020 թվականի կոնկրետ օրինակներ են, երբ ստանում են հաղորդագրություն, որ Messenger-ը թարմացվում է եւ նոր տարբերակով Messenger գոյություն ունի, որը որ հնարավորություն է տալու տեսնել ով է մտել էջ, ով է այցելել, դա նույնպես կեղծիք է։ Երբ ստանում են էլեկտրոնային փոստ, որտեղ նշված է օրինակ, որ DHL-ից, փոստային այդ ծառայությունից միջազգային ունեն փաթեթ եւ փաթեթի առաքման ընթացքին հետեւելու համար անհրաժեշտ է հավաքել մուտքանուն եւ գաղտնաբար, միշտ չէ, որ պատկերացնում եմ, որ դա կեղծ հաղորդագրություն է եւ գաղտնաբարը հավաքել չի կարելի, որտեղ դրանով գաղտնաբարը վստահում ես հակերին։ Եվս մի դրվագ, երբ որ տարածվում էր հայտարարություն, որ Facebook-ը մի քանի օրից կապ ակտիվանա, 48 ժամից կապ ակտիվանա, եւ նրա համար, որպեսի հաշիվը չկորի, չապ ակտիվանա, անհրաժեշտ է հավաքել, այսինչ հղմամբ հավաքել Facebook-ի մուտք գործել Facebook եւ հաստատել
որ օկտահաշիվը ակտիվ է եւ մարդիկ միշտ չէ որ տեսնում են որ վերևում Facebook-ի հղումը չի առհասարակ դա ընդհանրապես Facebook-ի հետպես չի շփվում մարդկանց հետ ու դա խափեություն է ու գաղտնաբառն ու մուտքանունը հավաքելու պարագայում նրանք ստացում են որ հակերներին վստահում են իրենց Facebook-յան էջերը իսկ հետո հակերները կարողանում են իրենց Facebook-յան էջերին մուտք գործել տեսնել այնտեղ ինչ կա չկա ինչ տեղեկատվություն է առհասարակ փոխանակվել եւ նաեւ օգտագործել դա այլ հասարակության անդամներին խափելու Իսկ մի ճշտում 2020-ին հանդիպել եք մի այնպիսի իհայտ եկած խնդրի, որ նախկինում չի եղել։ Նորույթ է։ Չէ, իրականում անձնական տվյալների պաշտպանության առանձնահատկությունները փոխվում են, բայց անձնական տվյալների նկատմամբ ցանկացած անօրինական միջամտություն պայմանականորեն հենց այդ երկու խմբի էլ բաժանվում է ու դրանք նորություններ չեն, դրանք կան միշտ բոլոր ժամանակներում, անկախ նրանից ինչ կրիտիկական իրավիճակում է գտնվում այդ պահին հասարակությունը, կա համավարակ թե չկա համավարակ, միևնույն է անձնական տվյալների միջամտության մոդելները ու ձևերը նույնն են, դրանք չեն փոխվում ընդհանրապես։ Դրանք փոխվում են իրենց գործիքակազմով, դրանք փոխվում են իրենց առանձնահատկություններով, հնարքներով, բայց երբեմն հղկվում են միջամտության կամ խափությունների ձևերը, բայց անձնական տվյալների մշակման սկզբունքները եւ այդ սկզբունքների խախտումները իրենք չեն փոխվում, իրենք ստանդարտ բանաձևեր են, որը կարելի է կիրառել ցանկացած անձնական տվյալի մշակման նկատմամբ, իսկ միջամտությունները կարող են իրականացվել տարբեր ժամանակներում անկախ ամեն ինչից։ Օրինակ մենք պատերազմական իրավիճակում հարձակման ենթարկվում են ադրբեջանական հակերների կողմից, հայ օկտատերերը, հայկական կայքերը, բայց այլ ժամանակներում եւ ոչ ադրբեջանական հակերների կողմից նույնպես հնարավոր են անձնական տվյալները կորզելուն եւ այլ արդյունք ստանալուն միտված նման անօրինական գործողություններ, ֆիշինգներ եւ այլն։ Հետեւաբար ինքը այնպիսի որևէ նորություն, որևէ արտասովոր բան, առանձնահատկություն միանշանակ այո կար, բայց դա չի նշանակում, որ որ է անսպասելի կամ այնպիսի բան կար, որը որ աշխարը չի տեսել անձնական տվյալների պաշտպանության ոլորտում։ Դրանք բնականաբար փոխվում են տարեց տարի, անընդհատ թարմանում են գիտության տեխնոլոգիայի զարգացմանը զուգընթաց նոր գործիքներ, նոր խափության ձևեր, նոր մարտահրավերներ են ստանում անձնական տվյալները, բայց առհասարակ պետք է ասել, որ դրանք բոլորը տեղավորվում են անձնական տվյալների պաշտպանության գլոբալ եւ համացանցային անվտանգության գլոբալ դրամաբանության մեջ։ Շնորհակալ եմ մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնենք։ Փաստինֆո, արդյոք վիճակագրական տվյալների հրապարակումը իրենից ենթադրում է անձնական տվյալների մասին օրենքի խախտում, մասնավորապես անհետ կորած մահացած կամ գերեվարված անձանց թիվը հրապարակելով խախտվում է անձնական տվյալների մասին Հայաստանի օրենքը։ Խոսքը 4 վիճակագրական տվյալների մասին է, որ հիմքով կարող են գերատեսչությունները մերժել տվյալների տրամադրումն ու որ դեպքում։ Շատ լավ, սա վերաբերյալ գործակալություն նաև ուղեցույց ունի։ Նախ պետք է նկատի ունենալ, որ անձնական տվյալը մարդուն նույնականացնող այն տեղեկությունը, որը թույլ է տալիս ֆիզիկական անձին, այսինքն մարդուն, ուղղակիորեն կամ անուղղակիորեն նույնականացնել, թույլ է տալիս կամ կարող է թույլ տալ։ Սա նշանակում է, որ ցանկացած տվյալ, որը թույլ չի տալիս ուղղակիորեն կամ անուղղակիորեն կամ չի կարող թույլ տալ ուղղակիորեն կամ անուղղակիորեն մարդուն նույնականացնել, դա անձնական տվյալ չի։ Հետևաբար այն բոլոր դեպքերում, երբ որ խոսք են գնում այնպիսի վիճակագրական տվյալների կամ այնպիսի տեղեկությունների մասին, որոնք թույլ չեն տալիս որևէ ձևով եւ չեն էլ կարող թույլ տալ ոչ ուղղակիորեն, ոչ էլ անուղղակիորեն մարդուն նույնականացնել, ապա այդ դեպքում անձնական տվյալ չի դա եւ հետևաբար անձնական տվյալների մշակման սկզբունքները այդ տիպի տեղեկության վրա չեն տարածվում։ Ամեն դեպքում պետք է նկատի ունենալ, որ իրավաչափության վերաբերյալ հարց, ինչպես ես նշեցի, իրավաչափության վերաբերյալ հարց գործակալությունը լուծում է բացառապես պատշաճ քննություն ստուգում իրականացնելուց հետո եւ ուղղակի չի կարող ասել այս կամ այն տվյալի հրապարակումը անձնական տվյալների պաշտպանության մասին ինքը խախտում է այսօր թե ոչ, որովհետեւ անձնական տվյալների պաշտպանությունը ինքը բալանսավորող իրավունք է եւ օրենքը ոչ թույլ է տալիս անձնական տվյալներ հրապարակել, ոչ էլ արգելում է, ոչ սահմանում է անձնական այս կամ այն անձնական տվյալի գաղտնիք լինելը, ոչ էլ բացում է բոլոր տվյալները։ Այսպես օրենքն ունի
եւ գաղտնիության պահպանման կանոն եւ հանրամատչելիության կանոն եւ տվյալները կարող են հանրամատչելի լինել։ Օրինակ իմ անուն ազգանունը Գևոր Քարապետյան անձնական տվյալ է եւ հենց հիմա ինքը գրված է իմ դիմաց եւ բոլորը դա տեսնում են եւ ըստ էության եթե համացանցում հայտնվելու է այս ասուլիսը, ապա այնտեղ իմ անուն ազգանունի իմ անձնական տվյալը մնալու է հավերժ։ Դա չեղա որ անձնական տվյալը նույնանում է գաղտնիքի հետ։ Հետեւաբար ցանկացած նման պարագայում պետք է նկատի ունենալ, որ եթե իսկապես խոսքը գնում է անձնական տվյալների մասին, ապա անձնական տվյալների հետ պետք է վարվել այն սկզբունքներին համապատասխան, որը նախատեսված է։ Պիտի լինի օրինական նպատակ, պիտի լինի կոնկրետ նպատակ, պիտի լինի համաչափություն այդ նպատակի համար եւ պիտի լինի իրավական հիմք։ Եթե այս երեք ընդհանուր առմամբ, այս երեք կանոնները պահպանված չեն, ապա անձնական տվյալները չի կարելի մշակել։ Նաեւ նկատի ունեցեք, որ անձնական տվյալները մեր օրենսդրությամբ կարելի է նաեւ երբեմն մերժել։ Կարելի է մերժել, եթե չկա իրավական հիմք այդ տվյալների տրամադրման, եթե տվյալները օրինակ որևէ կարգավիճակ ունեն գաղտնիքի, որևէ ռեժիմի են ենթարկվում։ Այս դեպքում արդեն անձնական տվյալը ինքը տվյալի տեսակի անվանումն է, այլ ոչ թե ռեժիմը։ Սա պետք է նկատի ունենալ ու վերաբերվել անձնական տվյալներին որպես զգայուն տեղեկություններ, իրենցով սուբյեկտիվորեն զգայուն տեղեկություններ, որոնց համար կարող է հավասարապես նախատեսված լինել ինչպես գաղտնիության ռեժիմ, այնպես էլ հանրամատչելիության ռեժիմ։ Հետևաբար, այդպես ուղղակի ասել անձնական տվյալը արդյոք եթե տրամադրվի օրենքը կխախտվի, դա հնարավոր չի միանշանակ ասել, որտեվ միգուցե խախտվի, միգուցե չէ, կախված նրանից սկզբունքները տվյալների մշակման դեպքում սկզբունքները պահպանված կլինեն, թե ոչ։ Շատ լավ, հաջորդ հարցը։ Կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով քաղաքացիների անձնական տվյալների հավաքման ծրագիր ներդրվեց, որը հսկում էր տեղաշարժը, հեռախոսազանգերի, հաղորդագրությունների շրջանակը, սակայն որևէ մեխանիզմով վերահսկողություն չսահմանվեց տվյալների պաշտպանության և ոչնչացման համար։ Փոխարենը հայտնի դարձավ, որ ծրագիրը գրվել է կամավորական սկզբունքներով ԱՏԾՄ նախագահ Ալեքսանդր Եսայանի գլխավորությամբ։ 2020-ի ամռան ադրբեջանցի հակերները հրապարակեցին մեծ թվով հայաստանի քաղաքացիների տվյալներ, որոնք հավաքվել էին COVID-ի ծրագրով, իսկ պատերազմական օրերին պաշտպանության նախարարության և պաշտպանության բանակի հրամանատարության տեղորոշումն ու այլ կարևոր մանրամասներ։ Այս երկու իրադարձությունների միջև կապ տեսնում եք, և եթե այո, ինչ պատասխանատվություն կարող են ենթարկվել պետական պաշտոնյաները և մասնավոր ներկայացուցիչները, որոնց համագործակցության արդյունքում ազգուշությամբ կամ միտումնավոր քաղաքացիների անձնական տվյալները հայտնվել են թշնամու ձեռքում։ Շատ լավ, շնորհակալություն, ես այս հարցին իրականում արդեն ըստ էության պատասխանել էի, որովհետև տեսեք, արդեն ասել էի, որ էլեկտրոնային առողջապահական համակարգը, որտեղ պահվում են անձնական տվյալները, ինքը հաջողված կիբերհարձակման չի ենթարկվել։ Հետևաբար ադրբեջանական հակերների ձեռք բերած տեղեկությունները չի հաստատվել, որ ձեռք են բերվել հենց էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով, ավելին էլեկտրոնային առողջապահական համակարգը բավարար պաշտպանության մակարդակ ապահովում է։ Ինչ վերաբերում է այդ տեղորոշման ծրագրին, ապա ես այդքան էլ համաձայն չեմ, որ վերահսկողական կամ անվտանգության երաշխիքներ նախատեսված չեն։ Նախ դա նախատեսված էր արտակարգության իրական ռեժիմի մասին օրենքով 9-րդ հոդվածով, և առաջին մասից բացի, երբ նախատեսվում էր այդ տվյալների մշակման հնարավորությունը, մնացած բոլոր նորմերը այդ հոդվածի մեծ հաշվով հենց երաշխիքներ էին և զսպող սահմանափակումներ էին, տվյալների մշակման պարտականություններ էին նախատեսում, պատասխանատվություն էին նախատեսում, նախատեսում էին այլ անձանց չհայտնելու և գաղտնի պահելու պարտականությունների և այլն, և այլն, և այլն։ Սա ինքնին հենց օրենքով նախատեսված լինել է երաշխիք էր անվտանգության, իսկ մնացած բոլոր դրույթները այդ հոդվածի վերաբերում են հենց անձնական տվյալների անվտանգության տարբեր կանոններին։ Բացի այդ, կառավարության որոշմամբ նախատեսված էր, որ ծրագիրը արտակարգության իրական ռեժիմի ավարտից հետո պետք է տվյալները ոչնչացվեն, և կառավարության որոշմամբ սահմանված կարգով ու ժամկետներում դա ոչնչացվել է, ընդ որում ոչնչացվել են այդ տվյալները պահպանող կրիչները ֆիզիկապես, ոչնչացվել են տարբեր մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ, որոնք այդ գործընթացին ներգրավված են եղել, այդ թվում նաև անձնական տվյալների պաշտպանության գործակալության ներկայացուցիչի մասնակցությամբ, և արձանագրությունը նաև հրապարակվել է հանրամատչելի եղանակով։ Հետևաբար ես այդքան էլ համաձայն չեմ, որ անվտանգության երաշխիքներ չեն եղել։ Նաև արդեն նշեցի, որ մեր ուսումնասիրությունների համաձայն էլեկտրոնային առողջապահական համակարգ հաջողված կիբերհարձակման չի ենթարկվել, և այնտեղ չի եղել արտահոսքը ձևով, որ հարցը տալիս էին, նկատի ունեին կոտրել են համակարգը, ոչ, այդպես չի եղել։ Եվ
Ընդհանուր պատասխանատվության վերաբերյալ անձնական տվյալների ցանկացած մշակող, եթե անձնական տվյալները մշակվում են խախտումով, եթե արձանագրվում է վարույթի ընթացքում խախտում, ապա դրա համար նախատեսված է վարչական պատասխանատվություն, եթե իհարկե արարքը քրեայիրավական արարքի տարեր չի ենթադրում, և պատասխանատվությունը վրա է հասնում այն դեպքում, երբ խախտումը չի վերացվում։ 168 ԹՄ-ից եկած հարցերը հնչեցնեմ։ Ինչ կատարվեց քաղաքացիների անձնական տվյալների հետ, որոնք քանիցս ադրբեջանցի հակերների ձեռքին հայտնվեցին։ Արդյոք ԱԺ-ն իրականացել է իր գործառույթը ստուգելու, թե մասնավոր կամավոր ծրագրավորողները պատշաճ կերպով հավաքագրել, պահպանել, ոչնչացրել այդ տվյալները, թե ոչ ոնց որ թե անդրադարձակ։ Հա, ես դրան անդրադարձա, ճիշտն ասած ազգային ժողովի մասին էլ ինչ-որ որին ուղղակի չեմ կարողանա պատասխանել, չգիտեմ ինչի մասին է այդ մասով խոսքը, որովհետև պաչաճ վերահսկողությունը ծրագրավորողների գործունեության էլի չգիտեմ դա ինչի մասին է խոսքը առհասարակ, բայց եթե նկատի ունենանք, թե ինչ է լինում այն անձնական տվյալների հետ, որոնք հայտնվում են այլոց ձեռքերում և առհասարակ համացանցում, պետք է նկատի ունենալ, որ այն ինչ հայտնվում է համացանցում, այնտեղ մնում է հավերժ։ Եվ սա միայն չի վերաբերում ապօրինաբար ձեռք բերված կամ հակերների կողմից ձեռք բերված որևէ տեղեկության, սա վերաբերում է ցանկացած տեղեկության, որը որ կարող է նաև մարդը ինքը հրապարակել, մարդին հրապարակել իր սոցիալական ցանցերի էջերում, հրապարակել լրատվամիջոց իր առցանց էջերում, իր առցանց իր կայքերում, և բոլոր համացանցում հրապարակող տեղեկությունները ըստ էության այնտեղ մնում են հավերժ և առանց ժամկետային սահմանափակման ու առանց տարածքային սահմանափակման, մեծ հաշվով դառնում են հանրամատչելի, կարող են ինդեքսավորվել որոնողական համակարգերի միջոցով ու թույլ տալ դա որոնել և այլն և այլն և այլն։ Հետևաբար սա է պատճառը անձնական տվյալների պաշտպանության նկատմամբ պետք է շատ ավելի բծախնդիր լինել, ունենալ պատկերացում, ինչպես է կարելի սեփական անձնական տվյալներն օգտագործել, ինչը հրապարակել, ինչը չէ, ինչպես հրապարակել այլոց տվյալները և ինչպես չհրապարակել կամ ինչ ժամկետով չհրապարակել կամ ինչ անվտանգության միջոցներ ձեռնարկել, որպեսզի դրանց ամփոփորեն հրապարակումը թույլ չտա։ 168 ԹՄ-ից եկած հաջորդ հարցը հնչեցնեմ։ Իրավական ինչ պատասխանատվություն է սպասվում Տիգրան Ավինյանին, եթե պարզվի, որ մասնավոր ընկերության ներկայացուցիչի հետ գործարքի է գնացել, մեկը գոգնել է հավաքագրել քաղաքացիների անձնական տվյալները, մյուսը օգնել է օրենքի շրջանցման ռազմավարական ոլորտի ընկերություն գնել առանց կապիտալի ներդրման, արդյոք սա քաղաքացիների անձնական տվյալների խախտման, կոռուպցիայի թե ազգային անվտանգության խնդիր է։ Իրականում անձնական տվյալների պաշտպանության գործակալության լիազորությունների շրջանակում և իրազորությունների շրջանակում գտնվում են բացառապես անձնական տվյալների պաշտպանության հետ կապված հարցերը, այլ ոլորտներին չեմ կարող որևէ կերպ անդրադառնալ, դրա իրավասությունը չունեմ, իսկ ինչ վերաբերում է անձնական տվյալների մշակման, նաև ինձ առհասարակ հայտնի չէ, թե լրատվամիջոցը կոնկրետ ինչ դեպքի մասին է առհասարակ խոսում, և այս հարցին իրականում առանձնապես չեմ կարողանալու մեկնաբանել, կանոնը հետևյալն է, անձնական տվյալների ցանկացած մշակող, լինի դա ֆիզիկական անձ, իրավաբանական անձ, թե պետական մարմին, ենթարկվում է անձնական տվյալների պաշտպանության այն նույն սկզբունքներին, որոնք որ սահմանված են օրենքով բոլորի համար։ Եղավ, շնորհակալ եմ շատ, հարցերը սպառվեցին, ավելացնում եմ։ Ձեզ շնորհակալություն։ Ոչ միայն պետք է փոքր ուղերձ հղեմ, այո, ես կխնդրեմ լրացուցիչ անգամ բծախնդիր լինել անձնական տվյալների նկատմամբ և ևս մի այսպես առաջարկ հորդոր, ցանկացած կազմակերպություն, ցանկացած անձանց խումբ, ցանկացած մարմին, ցանկացած մեկ, ով անձնական տվյալների հետ գործ ունի, անձնական տվյալների բազաների հետ գործ ունի, միգուցե վարում է անձնական տվյալներ, աշխատողների անձնական տվյալներ և այլն, անկաշկանդ շատ խրախուսելի կլինի, եթե դիմեն մեզ ոչ միայն խորհրդատվության, այլ նաև ուսուցման համար, ցանկացած թեմա և ցանկացած քանակի ուսուցումներ պատրաստ ենք իրականացնել ցանկացած անձնական տվյալներ մշակողների կամ մարդկանց խմբերի համար, ովքեր էլ որ լինեն։ Հետևաբար դիմեք, կարծում ենք, որ իրազեկման և գիտելիքների բարձրացումը դա առաջին քայլն է լինելու անձնական տվյալների, ամենաեական քայլերից մեկն է լինելու անձնական տվյալների պաշտպանության ապահովման։ Շնորհակալ եմ, ավարտենք։